Բարև, ճակերտներում այսօր Խաչատուր Ադումյանն է։ Խաչատուր Ադումյան ծնվել է Գյումրիում, ավարտել է ֆիզիկա-մաթեմատիկական թեքումով ավագ դպրոցը, Ամերիկայի Միացյալ Նահանգներում մասնակցել է աշակերտների փոխանակման Flex ծրագրին, 2006 թվականին ավարտել է Երևանի Պետական համալսարանի ասպիրանտուրան, պաշտպանելով Եվրամիությանն առնչվող թեմայով թեկնածուական թեզը, ուսման տարիներից 1999 թվականից զբաղվում է գրավոր և բանավոր թարգմանությամբ։ Ինչպես սկսվեց օրը։ Օրը սկսվեց ինչպես օրերի մեծ մասը Երևանից դուրս միայն այս անգամ հերթական կոնֆերանսային միջավայրում աշխատանքային։ Նոր բան իմացաք։ Այսօր գիտեք օրերի մեծ մասը չի ստացվում նոր բան իմանալ, որովհետև սեմինարային, կոնֆերանսային, հանդիպումային միջավայրերում շատ հաճախ կրկնվում են թեմաներ, կրկնվում են մտքեր։ Այսօր հատկապես հետաքրքիր էր հետևել մասնակիցների փոքրիկ բեմադրությանը նվիրված քրեական աշխարհին։ Գիրք, որը ձեզ համար կարևոր է եղել։ Գիտեք, ես ներկայումս, եթե ունենում եմ ազատ ժամանակ, փորձում եմ միայն ու միայն կարդալ մասնագիտական գրականություն։ Կան լավ գրքեր, բայց անձի ձևավորման տեսանկյունից, անձի կայացման տեսանկյունից դերևս ամենահետաքրքիր գիրքը, որը ես երբևէ կարդացել եմ, դա եղել է ժողովուրդների հեքիաթները։ Տարբեր ժողովուրդների հեքիաթները, որովհետև դերևս մանուկ հասակում եղած չլինելով հայրենի քաղաքից դուրս, ուր մնաց երկրից դուրս, այլ մշակույթների միջավայրում այդ հեքիաթները ինձ օգնում էին պատկերացնել կամ գոնե մտովի ինչ-որ պատկերներ ստեղծել, հասկանալու համար, թե ուրիշ ազգերը ինչպես են ապրում։ Նիստուկացը, ավանդույթները, մտածելակերպը, արժեքները, փոքր հասակում իհարկե նույն ձևով չէի իմաստավորում այդ ամենը, բայց հիմա երբ հետ եմ նայում, հիշում եմ ինչ զգացողություն էի ունենում այդ հեքիաթների գիրքը ընթերցելիս, ժողովուրդների հեքիաթների գիրքը ընթերցելիս, զգում եմ, որ բավական շատ բան կարող ես հասկանալ այդ ազգի կամ ժողովրդի կեցության մասին, նիստուկացի մասին հեքիաթների միջոցով։ Իսկ հայի ձեր բնութագիրը ինչպիսին է։ Իմ ընկալմամբ հայը շատ բազմազան է, հայը շատ տարբեր է, հայը աշխարհի մի ծայրից մյուսում է, հայը խիտ է, հայը բազմագույն է, հայը արարող է, հայը ստեղծող է, հայը աշխատասեր է, հայը ձգտող է, հայը քչով չբավարարվող է, հայը ազնիվ է, նվիրված է, եթե նվիրված է։ Ես չեմ փորձի վատ մարդկային որակներ վերլուծել, որովհետև ինձ չի տրված որևէ ազգի մասին բացասական ընդհանրություններ կատարել, բայց հայերս տարբերվում ենք երևի մեր շատ ասված կրկնված միտքեր, բայց չեմ երկնչի կրկնել ապրելու ունակությամբ։ Ապրելու ունակությունը երևի եթե չլիներ մեծ քաղաքակրթություններ, որոնք այս տարածաշրջանում ասպատակում էին հյուսիսից հարավ, վերացել են։ Իրենցից հետք անգամ չի մնացել, այսինքն եթե հայը ապրելու ունակություն թուլության պահին, վտանգի պահին միավորվելու ունակությունը չունենար, հայը այսօր չէր ապրի, հայը այսօր չէր լինի որպես տեսակ, ձուլված կլիներ վաղուց։ Բոլոր պայմանները կային վերանալու համար։ Եթե արտասահմանցիները ինձ հարցնում են, թե Հայաստան, հայ, ինչ է, ով եք, ասում եմ, վերցրու քարտեզը, նայիր, փորձիր հասկանալ հարևան երկրները ու կտեսնես ինչ դժվար իրավիճակում է հայ ազգը ապրում ու հետեւաբար ինչքան ուժեղ է հայը։ Հայը ուժեղ է։ Այո։ Կա մի ֆիլմ, որ շատ եք սիրում։ Դա փոխվում է։ Դա իրոք փոփոխական է, որովհետև ֆիլմեր դիտում եմ հիմնականում օդանավերում։ Ընտրությունը բավական դժվար է, որովհետև օդանավերում գնում են ու կա տեսականի, բայց գտնում եմ կան ժանրեր, որոնք իսկապես շատ եմ սիրում։ Խճճված, կծիկային սցենարով, որոնց լուծումը մինչև ֆիլմի վերջ չի տրվում, ֆիլմեր, որոնք ժանրեր, որոնք առանց բացահայտ ասելու քեզ ստիպում են զգալ պահը, քեզ հանդաղեցված տեմպով մատուցելով մարդկային զգացմունքները, թույլ են տալիս, որ ապրես պահը հերոսների հետ միասին։ Դա կարող է լինել թրիլերի ժանրից մինչև ռոմանտիկ դրամայի ժանր, բայց չկա մի ֆիլմ, որը մշտապես կամ ուրախությամբ նորից կդիտեի, չունեմ այդպիսի ֆիլմեր։ Մեկ անուն։ Գիտես, դժվար հարց, իսկապես դժվար է։ Այս տարվա անցյալ տարվա ֆիլմերից, չէ,
Չկար։ Հիշեցի։ Բանը Whiplash։ Հիշեցի, շատ լավ ստիպեցիր ինձ։ Ներեցիր այդ կետին, շնորհակալ եմ։ Whiplash։ Buddy Rich here. Little trouble there. You're rushing. Here we go. 5, 6, and. Were you rushing or were you dragging? I don't know. If you deliberately sabotage my band, I will gut you like a pig. Oh, my dear God. Are you one of those single-tier people? You are a worthless pansy ass who is now weeping and slobbering all over my drum set like a 9-year-old girl. I push people beyond what's expected of them. I believe that is an absolute necessity. I want to be one of the greats. And because I'm doing that, it's going to take up more of my time. And this is why I don't think that we should be together. I would never let him put my son through hell. Why would you let him get away with what he did to you? There are no 2 words in the English language more harmful than good job. Եղել է կառավարության Հայաստանում։ Չէ, չեմ եղել, բայց մտովի շատ եմ եղել, պատկերները ունեցել եմ, թռիչքների ժամանակ միշտ պատկերացրել եմ ինչքան Արարատը պակաս գեղեցիկ է այն կողմից եւ ընտանիքում մեծացել եմ այդ նույն պատմություններով, Էրզրումի մասին, Էրզրումի այն շրջանների, այն գյուղերի մասին, որոնցից ընտանիքիս մեծ մասն է, ունեմ ծրագիր, անպայման կգնամ, չեմ շտապում, թեպետ գիտեմ, որ ամեն օրը կարող է ճակատագրական լինել, բայց գտել եմ որոշակի տեղեկություններ հայրական պապիս գյուղի մասին։ Չեմ եղել, կուզեի լինել։ Երևանում կա ձեզ համար շատ հոգեհարազատ ինչ-որ անկյուն, խաչմերուկ։ Խաչմերուկ դերևս չկա, բայց վերջերս սկսել եմ բավական շատ ժամանակ անցկացնել Մարզամերկային համալիրին հարող տարածքում, որը նույնպես շատ հետաքրքիր տարածք է եւ թեպետ նախկինում այնտեղ բազմիցս եղել էի, չէի պատկերացնում թե ինչքան շատ են արահետները, առողջ ապրելու համար հնարավոր բոլոր պայմանները ու ինչքան քիչ են առողջ ապրելաձևով տեղում գտնվողները եւ ինչքան շատ են թրև տվողները եւ չափահաս տարիքում կամ այլ տարածքի բացակայության պատճառով կամ որևէ այլ պատճառով այնտեղ զուգընկերու հետ ժամանց անցկացնողները իրոք հիանալի տարածք է ինձ եթե ընտրություն ունենայի, ապա շատ ավելի մեծ կհորդորեի քաղաքի իշխանություններին շատ ավելի մեծ ներդրում կատարել այդ տարածքում, որովհետև թեպետ ցեղասպանության թանգարանի հարևանությամբ է, սակայն բնությունից հիանալի միջավայր է, հիանալի օդ եւ քաղաքից բավականին բարձրացած գեղեցիկ ու առողջ ապրելու ընտանիքներով ժամանցի եթե մի փոքր ներդրումներ կատարվեն, դա երևի լավագույն տեղն է Երևանում։ Աշխարհում մնացել է մի քաղաք, որտեղ երազում եք լինել։ Երազանքներ չունեմ այդ ճանապարհորդության հետ կապված, բայց ունեմ առաջնահերթություններ ու եթե գործ բախտ վիճակվի, իհարկե կուզենամ լինել Ճապոնիայում, որովհետև ինտենսիվությունը, խտությունը, հասարակության այլ արժեհամակարգը, այլ ապրելաձևը ինձ շատ հետաքրքիր է տեսնել առաջին ձեռքով անձամբ ու շատ կուզենայի երազելուն մոտ աստիճանի, կուզեի լինել Հարավային Ամերիկայում, չեմ եղել, Հարավային Ամերիկայում չեմ եղել ու շատ կուզեի լինել։ Ավստրալիան հետաքրքիր է, բայց երազանքների կամ առաջնահերթությունների ցուցակում չկա։ Մեկ էլ հյուսային բևեռը անպայման արժե դեռևս գնալ տեսնել։ Ինչ խմիչք եք նախընտրում։ Հարցը լայն հարց է, բայց ոչ ալկոհոլային խմիչքներից դեռևս սուրճ է։ Կախվածության եզրին, կախվածության չափ գրեթե կախվածության աստիճանի օգտագործող եմ սուրճ, իսկ ալկոհոլային առանձնապես չեմ սիրում, բայց զարմանալիորեն սպիտակ գինի, որը գիտեմ գինի խմողների մոտ շատ ընդունված չէ, բայց ես սիրում եմ սպիտակ գինու համը եւ եթե պետք է ավելի անպայման թնդացնել ալկոհոլայնությունը, ապա հնեցված սևրոմ։ Խնջույքներ, խրախճանքներ, այնց հաճույքով եք մասնակցում ընտանեկան բարեկամական։ Չէ, իմը չէ։ Չէ։ Ունենք լավ ավանդույթներ, այդ առումով ունենք լավ ավանդույթներ, ունենք լավ գործընթաց արարողակարգեր, բայց այդ արարողակարգերը, չգիտեմ, թե պարզունակեցվել են, թե շատ են կենցաղայնացվել ու բերվել են աստիճանի, որում կեղծավորությունը շատ է։ Եթե ես ամեն դեպքում տեսնելով, հասկանալով հանդերձ, արգելով, որ շատերի համար դա ուրախության մեծ աղբյուր է, չեմ կարողանում կիսել այդ ուրախությունը, մեծ խրախճանքների։
Իսկ պարգևներին, մրցանակներ, շքանշաններ ինչպիսի վերաբերմունք ունեն։ Գիտեք, բացարձական տարբեր են։ Այսինքն, եթե մեկը արժանանում է, հարգում եմ, որովհետև գիտեմ, որ շատ հաճախ մրցանակները տրվում են իսկապես արժանավորներին, բայց երբևէ չեմ զգտել ու անկեղծ ունեմ անտարբեր վերաբերմունք։ Այսինքն չեմ կարծում, թե դրանով է որ մարդու կատարված աշխատանքը պետք է գնահատվի կամ մարդ պետք է արժևորվի, այսինքն կան շատ ավելի կարևոր չափանիշներ արժևորելու մարդու աշխատանքը։ Մեկ հայացք կան դեպքեր, երբ մեկ հայացքը ավելի արժեքավոր կարող է լինել, քան մեկ ավել շքանշանը։ Կա մեկ շնորհակալության խոսք, որն ավելի մեծ է, քան մեկ գովասանագիրը։ Ձեր մասնագիտական գործունեության ամենադժվար դրվագը ո՞րն է եղել։ Ամենադժվար դրվագներից մեկը դա նա է, երբ անակնկալ ստիպված ես լինում մտապահել երկար տեքստ։ Չունես համապատասխան հարմարություն գրառումներ կատարելու եւ չունես բանախոսը չի խոսում այնպիսի մտքերի շարանով, որը հնարավոր է տրամաբանորեն մտապահել եւ վերարտադրել հետեւաբար։ Ծանրագույն դրվագները կապված են պատասխանատու պահերի հետ, երբ դու գիտես, որ դրա այդ բարեկամում ասված ամեն մեկ ավելորդ խոսքը կարող է ազդել շատ ավելի կարևոր գործերի վրա, հարաբերությունների վրա։ Գրավոր տեքստերում եղել է, երբ հասկացել եմ, որ մեկ բառի ոչ ճիշտ օգտագործումը մեկի առողջական ախտորոշման վրա կարող է շատ սխալ հետևանքներ ունենալ։ Ամենադժվար բառերը կապված են, երբ ունես պատասխանատվություն ուրիշի համար։ Իսկ իմ աշխատանքում գրեթե միշտ պատասխանատու ես մարդկանց փոխադարձ ընկալման համար։ Ու եթե այդ պատասխանատվությունը չես գիտակցում, շատ մեծ վնաս կարող ես պատճառել։ Գիտեք, մի առիթով դուք ասել եք, որ ճանապարհորդելիս մի բան եմ հասկացել։ Մարդիկ ամենտեղ նույնն են։ Բացատրեք, ինչպես կարող են մարդիկ ամենտեղ նույնը լինել։ Արտուր, ես չգիտեմ, շատ ներմիջավայրերում եմ ասել, երևի ձեզ էլ եմ ասել, որ հիշել եք, բայց չգիտեմ որտեղից է գտել այդ ցիտատը կամ մեջբերումը, բայց իսկապես հասկացել եմ, դա իմ երևի ամենակարևոր բացահայտումներից մեկն էր, որ մարդ արարածը ուրախանում է նույն բաներով, տխրում է նույն բաներով, ձգտում է նույն բաներին։ Իհարկե սրանք կոպիտ ընդհանրացումներ են մարդկային տեսակի վերաբերյալ, որովհետև մարդկային տեսակն էլ խիստ բազմազան է։ Միևնույն ժամանակ ես իմ այդ միտքը ունի շարունակություն, երևի թե ձեր մեջ բեմա չկա։ Մտքի շարունակությունն է, որ ավելացրու եւս մեկ մարդ նույն տեսակից, նույն խմբից, նույն ազգից, նույն կերպարից ու կունենաս խիստ տարբեր երկու կոլեկտիվներ։ Որևէ երկու զույգեր իրար նման չեն, որևէ երկու եռյակներ իրար նման չեն, որևէ քարյակ, որևէ խումբ, համայնք, երկու թաղամաս, երկու փողոց, երկու քաղաք, երկու ազգ երբևէ իրար նման չեն։ Իմ ամենակարևոր բացահայտումը եղել է, որ ներսից բոլորս նույնն ենք, բայց սոցիալիզացման մակարդակում հարաբերվելով ուրիշների հետ, մենք հարաբերությունը այնքան բազմաշերտ է եւ բազմողակ, որ ձեռք է բերում նոր որակներ, որով ցանկացած խմբեր սկսում են տարբերվել մյուս խմբերից։ Ու դա պայմանավորում է սոցիալական վարքագիծը, դա պայմանավորում է օրինապահության աստիճանը, դա պայմանավորում է արտարության զգացողությունը։ Բայց ներսում բոլորս հանդիպել եմ, գիտեք, հանդիպել եմ մարդկանց հետ, ովքեր իրենց խղճի հետ մեծ պայքարի մեջ են։ Հանդիպել եմ մարդկանց հետ, ովքեր ընդունել են իրենց գործած ինչ-որ սխալներ։ Հանդիպել եմ մարդկանց, ովքեր իրենց խղճի հետ մեծ հարմոնիայի մեջ են։ Ու բոլոր այս մարդկանց ներսում խորը ինչ-որ միտեղ արտարության նույն զգացողությունն է։ Արտարության նույն զգացողությունն է, որը երևի նորից կապվում է հեքիաթների հետ, մանկության հետ, ընտանիքի հետ։ Ճիշտ է, կան դեպքեր, երբ մարդիկ ընտանեկան այլ միջավայրում մեծանալով հանգում են այլ կետի, բայց ներսում ամենախորը ներսում բոլորս գիտենք, որն է լավը, որն է վատը, բարին, չարը, քաջը, վախկոտը։ Այդ ամենը մենք բոլորս տարբերում ենք։ Հեղափոխական եք բնույթով կամ ապստամբ, ըմբոստ։ Գիտեք, ասեն դեպքերից է, երբ բառերի ընտրությունը ինձ համար կարևորագույն պահն է։ Տեսակ։ Տեսնում եք, դուք բառերի ինձ տարբերակներ տվեցիք։ Արտուր ոչ կոնֆորմիստ, Արտուր կան աստիճան, աճողական աստիճաններով ապստամբ, դևիանտ, նորմերից շեղվող, հեղափոխող։ Հեղափոխություն բառը մեր սեմանտիկական պրակտիկայում օգտագործվում է ավելի շատ քաղաքական համակարգի առնչությամբ ու հետեւաբար հղի է այլ թյուրիմացիության, թյուրընկալման վտանգներով։ Երևի ավելի շատ ոչ կոնֆորմիստ եմ, ավելի շատ հարց եմ տալիս, թե ինչու է, որ բոլորին էս ինչ բանը դուր է գալիս, կամ ինչու է, որ մենք մշակութորեն համակերպվում ենք այն փաստի հետ, որ սա բոլորիս համար կարևոր է։ Շատ հաճախ մենք անում ենք բաներ, որոնք պատմականորեն ունեցել են պրագմատիկ, գործնական շատ հասարակ նշանակություն, բայց սերնդե սերունդ կրկնվելով կորցրել են նշանակությունը, բայց մտել են
նորմատիվային պրակտիկայի, վարքագծի պրակտիկայի մեջ ու կրկնում ենք չհասկանալով թե ինչու ենք դա անում։ Այդ իմաստով ես միշտ փորձում եմ հասկանալ, թե արդյոք տվյալ բանը եսի անձի տեսակետից լավն է, ընդունել է, ուրախացնող է։ Եվ հեղափոխություն հասարակության համար շատ հազվադեպ են դեպքեր, երբ հեղափոխությունը հասարակությանը տարել է լավ բանի։ Ես չէի կարողանա գտնել նման մեկ օրինակ, որում կարելի է ասել, որ եղավ հեղափոխություն, թե սոցիալական համակարգի, բայց հեղափոխություն կարող եք անվանել նաև արդյունաբերական հեղափոխություն, առանց որի ինտերնետի հեղափոխությունը, հեղափոխությունը տեխնոլոգիաներին, որը առանց որի մարդկությունը թեպետ մեծ հարց է, թե այսօր տեխնոլոգիաները մեզ ավելի շատ օգնում են թե վնասում, ես ակտիվ օգտագործող եմ, բայց նորից մեծ հարց է, թե արդյոք տեխնոլոգիաները ուր կտանեն հասարակությունը։ Մենք այսօր չենք շատ մտածում դրա մասին, թե 20 տարի հետո որ կետում կլինենք, բարձ օրինակ ամենավերջին ամենաայցի ժամանակ նման բան ես չէի տեսել որևէ տեղ։ Փողոցում քայլող մարդկանց 10-ից 9-ի հայացքը հեռախոսի մեջ է։ Այսինքն, իրենք բավական գիտակից են, որ հետիոտնային անցման ժամանակ հեռախոսը հեռացնում է, բայց փողոցով քայլելուց բախվում են իրար։ Մեզ մոտ այդ երևույթը օրեցօր ավելանում է։ Չափավորել, նորմավորել, ինտերնետը տեխնոլոգիաները կլանող հատկություն ունեն, քամող, էներգատար հատկություն ունեն։ Իսկ մեր ողջ քաղաքակրթական դաշտում կա որևէ մեկը, որը իր գործունեությամբ կամ կյանքով օրինակելի է կամ sense ուղեցույց է։ Կարելի է մի քանի տարբերակներ։ Շատ եմ մտածել, թեպետ շատ փաստեր չունեմ Մեսրոպ Մաշտոց թարգման չի վերաբերալ։ Հիմա կարդում եմ գրականություն, որը ցույց է տալիս, որ ժամանակին շատ կարևոր գրական գործեր թարգմանվել են բնականաբար սխալներով, որովհետև չկան սխալական գրավոր թարգմանություն։ Ով կլինենք մենք, եթե չլիներ Մեսրոպ Մաշտոցի թարգմանական գործը, ով կլինենք մենք առանց գրերի գյուտի, միևնույն ժամանակ քննադատաբար վերաբերվելով պատմականորեն տարբեր շրջաններում արված թարգմանություններին։ Դա մասնագիտական հետաքրքրությունների դաշտից է։ Սոցիալական արտադրության դաշտից երևի շատ են ոգևորվել Մանդելայի կյանքով։ Իսկապես շատ են ոգևորվել, որովհետև ներելու, հանդուրժելու ամենամեծ ունակության մարմնավորումն է։ Մարդ, որին այդքան հետապնդումներից ու ցավից հետո կարողանա ներել ցավեցնողին, ես չէի, թերևս չէի կարող։ Չնայած չգիտեմ, երբեք մի ասա երբեք, բայց շատ քիչերը կկարողանային այդ ներողամտությունն ու սերը ցուցաբերել ուրիշի նկատմամբ։ Եվ հիացել եմ Գանդիով, երբ որ այցելել եմ Գանդի տապանակարի Գանդի գերեզմանը կամ Հնդկաստանում ինչ որ մարդիկ գերեզմանակար ունեն, ինձ թվում է համատարած Գանդին ունի հուշարձան, ունի հուշարձան, որում պահվում է մասունքները եւ կա վրան գրառում։ Ու ազդվել եմ նաեւ Գանդիի կյանք ուսումնասիրելով դրանից հետո ու հասկանալով սոցիալական արտադրության մասին Գանդիի պատկերացումները ու ունակությունը մի միլիարդ կամ մոտ մի միլիարդ մարդկանց մեղմ ձևով ազդելու իրենց մտածողության վրա, առանց ստիպողականի, առանց ցավացնելու։ Հասկացա։ Կա մի ժամանակաշրջան, որտեղ կցանկանայիք հայտնվել։ Հայտնվել։ Իրականում դա այն քիչ ուտոպիստական ցանկություններից է, որ ունեմ, որ ժամանակի մեքենա ստեղծվեր, ժամանակի մեքենան ինձ տեղափոխեր երկու շրջան, Նախնադարյան համայնական հասարակարգ։ Շատ հետաքրքիր է սոցիալական երևի խոսքի ձևավորման համար, որ հասկանան ոնց մարդիկ սկսեցին խոսքով հարաբերվել։ Ինչը դրթեց, չէ՞։ Երևի դա է, որ մարդուն տարբերում է կենթանուց այդ ներքին մղումը հարաբերվելու քո տեսակի հետ բառերով, հա։ Չնայած կենթանիներն էլ ինչ որ հարաբերողական ազդանշաններ ունեն, բայց կամ իրար իմաց տալու ինչ որ մեթոդներ, բայց հիմնականում դա կենսաբանական հեղուկներ են կամ ինչ որ շարժումներ կամ ինչ որ ճիչեր։ Մարդկանց մոտ մարդը սկսեց բնությունը աշխարհը նույնացնել ինչ որ պայմանականության, այսինքն բառի խոսքի հետ։ Ու հիմա ես ձեզ հետ խոսելով ես գիտեմ, որ ես նախադասությունս պետքա վերջին չհասցնեմ, ես նախադասության սկզբից արդեն փոխանցում եմ ձեզ այն մտապատկերը, որին ուզում եմ ձեզ փոխանցել։ Մեր կոմունիկացիայի մեծ մասը, քեսից ավելին, եթե ոչ 3/4-ը տեղի ունենում առանց խոսքերի։ Ու այդ շրջանում կուզենայի լինել, որ հասկանայի, թե խոսքը ոնց հայտ եկա որպես պայմանականություն, որով իմ միտքը քեզ փոխանցելու ու քեզ հասկացած լինելու ցանկությունս առաջացավ։ Ամենակարևոր գյուտը Երևի շատ գյուտեր ունեցել են հավասար կարևորություն, բայց երևի եթե չլիներ անիվը, շատ գյուտեր հետո չէին գա։
Ես այդ մասին եմ մտածել։ Մտածել եմ, որ անվի գյուտը երևի ամենակարևորներից է։ Մենք այրն ասում ենք հեծանիվ հայտնագործել, ինչ այլոց չենք ասում անիվ հայտնագործել, տարբերություն ունես ազգերի։ Բոլորն ասում են անիվ հայտնագործել։ Շատ են ասում են անիվ հայտնագործել, մենք ասում ենք հեծանիվ հայտնագործել։ Հետնելու։ Առնվազն 2 անիվ եւ հետնել։ Անիվը արդեն դարձավ գործիք այս դեպքում, չէ՞։ Դարձավ գործիք, դարձավ տրանսպորտային միջոց, շատ արագընթաց եւ այլն։ Շատ, բայց անվի գյուտը, որովհետեւ մինչեւ հեծանիվը կային երևի կարգեր։ Պատմական ինչ իրադարձություն է ազդեցություն թողել։ Ես իսկապես վերապրել եմ երկրաշարժը։ Այս երկրաշարժի մեջ եղել եմ ու մանկության երկրաշարժից հետո ապրած շրջան ավելի ազդեցիկ էր, քան երկրաշարժի մի քանի վայրկյանները։ Ասել թե երկրաշարժը չի ազդում երեխաների վրա, ասել թե պատերազմը չի ազդում նույնիսկ նոր գիտակցության եկող երեխաների վրա սուտ է։ Ինձ մոտ այդ երկուսը բավական սերմ շրջանով համընկան ձևավորման տարիքի հետ։ Կարծում եմ, որ կյանքիս վրա ու միգուցե նաև լավ իմաստով ազդել են այդ տարիները, որոնցում ստիպված եմ եղել հաղթահարել ավելի մեծ դժվարություններ։ Ու ինձ նման շատ էր։ Ես ընդամենը այդ սերնդի ներկայացնից մեկն եմ։ Շատ էր այդ տարիների երիտասարդներից, այսօր հասել են նման բաների, որոնց մասին երազել չեն կարողանա այն ժամանակ։ Եթե քեզ այն ժամանակ ասեն դու կարող ես այսքան բանից հետո գտնել քո մեջ ուժ, հասնել ինչ-որ նպատակների, ես չէի հավատա։ Իսկ տղամարդը ինչ է փնտրում կնոջ մեջ։ Դե բոլոր տղամարդկանց անունից խոսելը շատ պատասխանատու կլիներ իհարկե, որովհետև եթե ես ու դու հիմա սկսենք մանրամասնել, հավանաբար բավական մեծ տարբերություններ կունենանք։ Բայց երևի թե մի քանի արխետիպերի համակցություն է տղամարդը փնտրում կնոջ մեջ, հա։ Ընկերոջ, սիրելի, սիրված լինելու կամ մեկի ում կողմից սիրված կլինես, մայրական կերպարի, բարության կերպարի, մի շարք այլ բաներ։ Իրականում կարծում եմ, որ ամեն տղամարդ բավական միգուցե կան ընդհանրություններ, բայց երևի տարբերություններն ավելի շատ են, անձնային տարբերություններն ավելի շատ են։ Մանկության ամենավառ դրվագը, ասենց անջնջելի առ այսօր կա։ Կան մի քանի նման դրվագներ, բայց քանի որ տեղափոխվեցի Երևան ապրելու, շատ բավական վաղ հասակում, մինչև հիմա ամեն անգամ Զաքյան փողոցով անցնելիս հիշում եմ, թե շատ վաղ հասակում, ինչպես առաջին անգամ պապս Ներջանգայի շատակ ինձ բերեց Երևան ու տարավ մաթեմատիկայի մրցույթի։ Այդ դրվագը ոնց միասին եկանք Զաքյան փողոցում կար այն ժամանակ դպրոց, հիմա դա փաստաբանների պալատ է, եթե չեմ սխալվում 6-րդ դպրոցներ, այդ դպրոցում ինչպես մենք եկանք մաթեմատիկայի մրցույթի, պապիս հետ միասին առաջին անգամ եկա մեծ քաղաք, այսինքն բավական թեպետ Գյումրին էլ է քաղաք, բայց Երևանը մեծ քաղաք էր, ու Երևանը շատ շոկ էր։ Շոկ էր։ Ինչպես հիմա։ Սպորտային խաղերի հետևում եք կամ տենց ակտիվ ինչ որ երկրպագու ֆան։ 2007 թվականին ակտիվ մասնակցեցի մի քանի ընկերների հետ, համախոհների մի շուտ կասեի հետ միասին մասնակցեցինք առաջին հայկական ճակատի երկրպագուական շարժման ստեղծմանը։ Հիմա լավագույն ֆուտբոլի ազգային հավաքականի երկրպագուական շարժման մասին է խոսքը։ Հիմա լավագույն ժամանակները չեն այդ առումով, բայց մանուկ հասակում բաց չեմ թողել որևէ օլիմպիական մրցաշար, որևէ ֆուտբոլային մրցաշար, որևէ սպորտային մրցաշար, խորացել եմ, հետաքրքրվել եմ, ավելի ակտիվ սկսել եմ զբաղվել ավելի ուշ տարիքում, բայց առաջին կազմակերպված շարժմամբ միասին մասնակից լինելը դա եղել է 2007 թվականին Հայաստանի ազգային հավաքականի երկրպագուական շարժման ստեղծմանը մի փոքր չափով մասնակից լինելը։ Իսկ բացի Հայաստանի ազգային հավաքականից կա ինչ-որ ֆուտբոլային ակումբ, որի վառ ֆանն եք։ Չէ, ու ավելին չեմ հասկանում ասոցիացիումը, որը մարդիկ ունենում են Չինաստանի հեռավոր գավառի փոքրիկ 8 միլիոնանոց գյուղի բնակիչը ինչպես կարող է ունենալ սրտային, հոգեկան, հուզական մեծ կապվածություն, ասենք Լիվերպուլի հետ կամ Մանչեսթեր Սիթի թիմի հետ, չեմ հասկանում։ Ոչ թե ուզում եմ հասկանալ, չեմ դատապարտում, չեմ քննադատում, բայց չեմ կարողանում հասկանալ։ Բայց տեսեք, օրինակ մենք Հենրիկ Մխիթարյանի հետ փոխում ենք մեր նախասիրությունները։ Շատ լավ օրինակ է։ Դորտմունդից հիմա սկսենք մյուս տարի խոսել միայն մենյուի մասին։ Ոչ միայն Դորտմունդից, մենք սկսենք ամբողջ մի առաջնության այլևս չհետևել հավանաբար։ Այո։ Ու հետևել մի այլ։ Բայց դա հասկանալի է, որովհետև Հենրիխի աստղը փայլատակել է այնպես փայլատակում է 100 տարին մեկ։ Ես կուզեի, որ այսօր այդ նույն ձևով փայլատակումներ ունենայինք բոլոր այլ ոլորտներում, իմ ոլորտում։
թեպետ ունենք հանճարեղ թարգմանիչներ, կուզենայի որպեսզի այդ աստղը փայլատակեր ամեն ոլորտում, ինչպես Հենրիխի աստղն է, այսինքն մարդ տեսակով առաջիներն են։ Այսինքն Հենրիխի հիացմունքի առարկա է ոչ միայն որպես մարզիկ, այլ նաև որպես մարդ տեսակ։ Իսկ ես մի երկու անգամ էպիզոդիկ վաճառում ունեցել եմ նրա հետ ու բացառիկ անձնավորություն է։ Այսինքն մենք պետք է ազգովի հատկապես վաղ սերնդի համար նման երիտասարդ, նման մարդկանց առկայությունը ոգեշնչման մոտիվացիայի մեծ աղբյուր է։ Այսինքն ես կարծում եմ, որ Հենրիխի այսօր գոյությունը վաղ սերնդի դաստիարակման մեջ դեռևս մենք լիովին չենք օգտագործել։ Դեռևս ֆուտբոլային կրթության, ֆուտբոլային մարզումների մեջ նման կերպարներն են, որ իրենց հետևից կարող են մի ամբողջ ոլորտ տանել։ Մեր տոնացույցի ամենասիրելի տոնը ո՞րն է։ Մեր բառը Հայկական նկատի ունեմ։ հայկական տոնացույցից ժամանակակից հայկական տոնացույցի մեջ կա մայիսի 1-ը։ Եթե այնքանով որքանով մայիսի 1-ը լինելով բավական եվրոպական, հետո էլ արդեն սովետացված, անարխիստացված ինչ որ շրջաններում, բայց մայիսի 1-ը զարմանալիորեն համընկնում է Եվրոպայի որոշ ազգերի գարնան ու զարթոնքի տոնի հետ։ Ի սկզբանե մայիսի 1-ը ունեցել է նաև այդ նշանակությունը։ Հետագայում է որ դարձել է աշխատավորի կամ քաղաքականացված կամ կուսակցականացված ավելի շատ։ Այո, Սովետ միության ժամանակ կուսակցականացվեց, բայց արևմուտքում այդ նույն ժամանակաշրջանում զուգահեռաբար դա դարձվեց անարխիստների, դա դարձվեց կոմունիստների, սոցիալիստներին վերագրվող տոն, բայց իրականում դա աշխատող մարդու տոնն է, դա իրականում գարնան զարթոնքն է եւ աշխատող մարդու տոնն է։ Հետաքրքիր համակցություն է մինչ այլեց։ Ինչ է պակասում Հայաստանին։ Խելացի ընկերներից մեկի միտքը պետք է մեջ բերեմ, ասած եթե ամեն մեկս երկրին վերաբերվենք այնպես, ինչպես վերաբերվում ենք մեր ընտանիքին, մեր երեխաներին, ավելի շուտ ոչ թե ընտանիքին, այլ երեխաներին։ Սիրենք ինչպես երեխայիդ կսիրես, շատերն ասում են ծնողի, բայց չէ, երեխայիդ նման։ Փայփայ ես, հոգ տանես, որ ավելի լավ է դառնա։ Հոգ տանես, որ շարունակելի լինի, որ կոտեսակը լինի, պահպանվող լինի, որ մյուս երեխաների համեմատ ավելի լավ լինի, այսինքն երկիրը այլ մակարդակով, այլ պետություններից ավելի լինի։ Եթե ամեն մեկս կարողանանք ավելի շատ, ինչպես մեր հարազատ երեխային վերաբերվել մեր երկիր կոչվածին, ես կարծում եմ, որ Հայաստանին արդեն քիչ բաներ կպակասի։ Ամենակարևոր պակասող բաներից մեկը ապահովված կլինի։ Այդ ցավը ես զգում եմ շատ հաճախ։ Շատ հաճախ ես էլ քննադատաբար եմ վերաբերվում մեր իրականությանը, ես էլ եմ մտածում։ Ես տեսնում եմ մարդիկ, ովքեր դառնանում են, հեռանում են, մարդիկ, ովքեր դժգոհ են, մարդիկ, ովքեր մնում են, համակերպվում են։ Բայց երեխայի հանդեպ նույնիսկ չէր վարվի։ Չէր դառնանա երեխայիդ վրա ու երեստակի տոներ տնից գնայր, չէր տոնի, երեխայի հարաբերությունները չէր դադարեցնի։ Երեխայի կործած սխալի հետևանքով։ Երեխայիդ չէր փոխի ուրիշ երեխայով, չէր ասի ուրիշ երեխայի հետ կապրեմ հիմա, բայց իմ երեխային չեմ ընդունի։ Նույնը պետք է լինի իմ կարծիքով վերաբերում հայրենիքի նկատմամբ։ Կա երաժշտական ստեղծագործություն, որը չի ձանձրացնում եւ պատրաստ եք շարունակ լսել։ Իրականում նույնը մի քանի անգամ լսելու դեպքում կձանձրանամ անպայման, նույնիսկ նույն ոճը, որովհետեւ խիստ կախված է տրամադրությունից, բայց մի քանի գործեր կան, որոնք տրամադրությունների մեծ մասի պայմաններում հաճելի են։ Սկսեմ ծայրահեղություններ եմ ասելու, խնդրում եմ չզարմանաք, Ռախմանինովից մինչև ծանր ռոք։ Այսինքն կան ամեն ժանրի մեջ կան գործեր, կատարողներ, գրողներ, վոկալիստներ, ովքեր անջնջելի հետ են թողել պատմության մեջ։ Լսելով հանդերձ ժամանակակից երաժշտություն, պետք է ասեմ, որ խորը համոզմունք ունեմ, որ 70-ականներից հետո լավ երաժշտություն գրեթե չի ստեղծվել։ Ինչից եք վախենում։ Վախենալուց։ Ամենաշատ այդ մասին այդ հարցը ինձ հաճախ տալի։ Մարդիկ իրար այդ հարց տալիս են, ինչից ես վախենում։ Մահվանից։ Չգիտեմ, ինչ որ ահաբեկիչներից։ Բավական անդուր ու ավելի շատ տարածում գտնող թեմա է օրեցօր, բայց եթե այդ վախը մենք մեր մեջ հաղթահարենք, վախի թեման ընդհանրապես ակտուալ չի դառնա ու ուրիշները իմանալով որ վախով քեզ չեն հաղթելու, չեն փորձի վախը որպես գործիք կոդեմ օգտագործել։ Ընդ որ վախը մեր ներքինն է, դա ուրիշի պարտադրածը չեմ ես։ Մենք ենք պարտված այն ժամանակ, երբ ուրիշը կարողացավ մեր վախը մեր դեմ օգտագործել։ Շնորհակալություն։ Այսպիսին էր Խաչատուր Ադումյանը այսօր Չակերտներում, բարի գիշեր, կհանդիպենք։